Սեպտեմբերի 14-ին Հայ Առաքելական եկեղեցին նշեց եկեղեցական ամենակարևոր տոներից մեկը՝ Խաչվերացը։ Այս տոնը առավել կարևոր և խորհրդանշական է Սուրբ Խաչ անունը կրող եկեղեցիների համար։ Այդ օրը Ախալքալաքի Սուրբ Խաչ եկեղեցում տեղի ունեցավ պատարագ և այլ եկեղեցական արարողություններ։ Երկնքի արքայության մեջ բոլոր հրեշտակները ուրախանում են Քրիստոսի խաչով։ Դժոխքում բոլոր սանդարամետականները սարսափում են Հիսուս Քրիստոսի խաչից։ Եվ միայն մարդը զարմանալիորեն կարող է դեռ վերաբերմունք ճշտել խաչի նկատմամբ, ընդունի խաչը, թե մերժի այն։ Երկնքում չկան փրկվածներ, ովքեր այստեղ երկրի վրա չեն ընդունել Հիսուս Քրիստոսի խաչը։ Որովհետև փրկությունը խաչով է, փրկությունը խաչի վրա թափված Հիսուս Քրիստոսի այրամբն է։